Ստվերը բոլոր ոլորտներում է հայտարարեց անցած տարվա պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվության քննարկումներին մասնակցող Գագիկ Խաչատրյանը։ Ֆինանսների նախարարի կարծիքով, սակայն, դրա դեմ պայքարը միանգամից չի կարող երևալ։ Խոշոր ձեռնարկություններում ավելի մեծ են ստվերը։ Խոշոր գործարաններից ո՞ր մեկին եք փորձել ստվերից հանել, հա՞։ Ընդհանուր մի ասեք, խոշորներից ասեք։ 4 միլիարդ արմեն թել։ Տասնը 6 միլիարդի կարգի Զանգեզուրի պղնձամոլիբդենային։ Մի օրում, մեկ տարում հնարավոր չի բոլոր հետից հազարավոր ձեռնարկությունների հետից գնալ ու ստուգումներ անել։ Ես երկու հոգու անում տամ, դուք ասեք իրենց ստվերից ինչքան քանի գումար եք անել։ Երկու հոգու անում։ Սամվել Ալեքսանյան եւ Ալեքսանդր Սարգսյան, նրանց ստվերից ինչքան եք անել։ Սամվել Ալեքսանյան։ Ուրեմն միայն հսկիչ դրամարկային խախտումներով 250 միլիոնի ակտ են գրել եւ գանձել։ Վճարված հարկերը որ տեսնեք կհասկանաք ինչքան։ Ինչի՞։ Ալեքսանդր Սարգսյանը որ ասեք ինչ բիզնեսներ է, ես չունի բանանի բիզնես։ Ես այնքան շատ բան գիտեմ, բայց պետք է ստիպեք որ ասեմ։ Հա, Խաչատրյան, հանրությունը ասում է, որ չի կարող ֆինանսական բուրգը ղեկավարի մի մարդ եւ կոռուպցիայի դեմ արդար պայքարի մի մարդ, ում ընտանիք ունի մեծ բիզնեսներ, խոսքը ձեր մասին է, հա, դուք ո՞նց եք գնահատում դա։ Հասարակությունը նման բան չի ասում, դա դուք եք ասում, եւ ուրեմն ես շատ հաճույքով կպատասխանեմ։ Ես ուրեմն շատ հպարտությամբ եմ նայում, որովհետեւ եթե ուսումնասիրեք դուք կառույցի գործունեությունը վերջին տարիներին, դուք կտեսնեք, թե ինչ մենք ցուցանիշներ ունենք, որ այդտեղ ոչ թե դուք եք գնահատում, այլ գնահատում են միջազգային կառույցները։ Այսինքն սխալմամբ են ձեզ համարում օլիգարխ, ձեր ընտանիքի համարում։ Խոշոր համարողներին խնդրում եմ հարցը տվեք։ Ձեր ընտանիքին պատկանող բիզնեսները, ձեր ղեկավարած մասնակցումը եւ երբեւե հայտնաբերել է փախտում։ Դուք կգնաք իմ ընտանիքին պատկանող բիզնեսները, շատ լավ գիտեք, այդ ամբողջ 21-րդ դարը դուք այդ հարցն եք ինստալու, նույն բանն եմ պատասխանելու։ Հարցը տվել եք դուք։ Ստուգումներ, իրենք գտնվում են այն, ուրեմն չափորոշների մեջ, ինչ որ հանրապետության մնացած բոլոր, ուրեմն բիզնեսմենները։ Ինչպես հաջողվեց ձեզ, որ բոլոր գրեթե բոլոր պետական կառույցներում ձեզ պատկանող Յուքոմ ընկերության ցանցը անցկացնել։ Չի գիտեմ, այդ ինչ հարց եք տալի։ Յուքոմ ընկերության։ Այսինքն ես այնքան ազատ ժամանակ ունեմ, որ այդ ցանցը ես պետք է անցկացնեմ։ Դու գնացեք ուսումնասիրեք, տեսեք թե պետական կառույցները այդ ցանցը անցկացնելու ինչքան խնայողություններ ունեն։ Դուք մի հատ գնացեք ուսումն, ինչ կապ ունի Յուքոմնա թե ինչ որ ուրիշ ձեռնարկություն։ Դուք գնացեք տեսեք ինչքան խնայողություններ կա։ Ենթադրվում է, որ դուք եք հովանավորել, որ այդպես։ Դե հիմա ենթադրվում է, դուք կարող կանթադ ենթադրել։ Գագիկ Ծառուկյանի ընտանիքին պատկանող բիզնեսների ստուգումները շարունակվում են։ Ծավալներն են մեծ հայտարարեց ֆինանսների նախարարը, արդյունքների մասին չխոսելով։ Այդ ստուգումների մասին որոշումը, հիշեցնեմ, կայացվեց Ծառուկյանի իշխանապահության մասին հայտարարությունների ֆոնին։ Այժմ Ծառուկյանի ձևակերպմամբ նա քաղաքականության էջն իր համար փակել է։ Ինչ վերաբերում է Ծառուկյանի բիզնեսներին, հանրապետության վարչապետը հայտարարեց, որ ինքը կհրապարակի տվյալները։ Ընթացքի մեջ է։ Հիմա ինչ արվում է, պարոն Ծառուկյանի բիզնեսը։ Ստուգումներ, խախտումներ հայտնաբերել։ Կոնկրետ ասում եմ, երբ որ կհրապարակեն, դուք էլ կիմանաք, ինչ եք շտապում։ Տնտեսական աճը ի վերջո, գիտեք, այս տարի ինչքան է լինելու։ Անընդհատ անցած տարի էլ, այս տարի էլ, հա, այլ ցուցանիշներ էին դրվել։ Միշտ էլ այդպես է լինելու։ Միշտ էլ այդպես է լինելու, որովհետև այսօր ամեն օր մենք նոր տնտեսական իրողության մեջ ենք։ Հիմա դուք կարող եք կանխագուշակել, թե վաղը ինչ տնտեսական իրողություն կունենա։ Չեն կարա։ Չեք կարա։ Ձեր գործը չի կարա։ Ինչ լավա, որ դուք ֆինանսիստ չեք։ Իսկ ապրիլ-մայիս ամիսներին նույնպես արտակին առևտրաշրջան արդյունքում է ապրում, ինչպես առաջին եռամսին։ Կա նման ռիսկեր մենք ունենք, որովհետև հիմնական, ուրեմն, մեր գործընկեր Ռուսաստանի նկատմամբ եվրոպական երկրների սանկցիաները մեծ դերակատարություն ունեն, և մեր հիմնական ռիսկներից մեկը համարվում է դա։ Դա նպաստում է նաև տրանսֆերտների նվազեցմանը, անհանգստություններ ունենք, դրա համար մենք առաջի եռամսյակում բյուջետային մուտքերի առումով մեր նախանշած ցուցանիշները կատարել ենք, մնացած ամիսներին էլ մեր կանխատեսած գրաֆիկով գնում ենք, բայց ունենք անհանգստություններ։ Պարոն Խաչատրյան, ձեր աշխատանքի գնահատական համարում եք այն, որ յուրաքանչյուր շենքում, դեռ Երևանի մասին է խոսքը, առաջին հարկերում գործող խանութները, մանր բիզնես, այսինքն կամ միջին, փոքր միջինը, փակվում են։ Համարում եք դուք դա ձեր աշխատանքի ուրեմն հետևյալը։ Հիմա տեսեք, որպեսզի գնահատենք,
Եթե փակվողներ էլ կան, բացվողներ էլ կան։ Եթե ես իմ բիզնեսը ծրագրավորում եմ նրանով, որպեսզի կարողանամ հարկեր քիչ վճարելով բիզնեսը շարունակեմ, բնականը կփակվեմ։ Խաղի կանոններ են փոխվում։ Դրա համար այդ գործընթացների մեջ կլինեն եւ փակվողներ, եւ բացվողներ։ Պետքա կոնկրետ, եթե դուք բերեք որևիցե բիզնեսի օրինակ, մենք կարող ենք ձեր հետ միասին քննարկել եւ դուք համոզվեք, թե ինչի համար է փակվում։ Մենք բոլորի նկատմամբ տանում ենք այն քաղաքականությունը, որ հարկային կարգապահությունը պետք է բարձրանա։ Եթե նույնիսկ մենք չունենք նման վարկագից, որ փոքրերին կամ միջիններին թույլ ենք տալիս արձանագրված խախտումների նկատմամբ ինքնուրույնաբար ուղեն շտկեն իրենց հարկային փոխադրումները։ Բացվողների հարաբերակցությունների ուղղությունը կարող է կասել, որն է ավելի շատ։ Դուք պետ ռեգիստրին դիմեք, մենք նման հաշվառում չունենք։